Անցնող շաբաթվա մարզային իրադարձություններով եթերում լոռու մարզպետարանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետարանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Այժմ համարոտ այն մասին, թե ինչ ենք պատրաստվում ձեր ուշադրությանը ներկայացնել առաջիկա օրերի ընթացքում։ Լոռու մարզխորհրդի հերթական նիստում ինչ հարցեր են քննարկվել։ Սեփական եկամուտների հավաքագրման վիճակագրություն։ Կառուցապատման աշխատանքները մարզի համայնքներում շարունակվում են։ Երակի նորամուտ աքորիում հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով հանձնաժողովը գումարել է հերթական նիստը։ Փոխվել է սոցիալական աջակցության մասին օրենքը, ովքեր կարող են ստանալ պետական սոցիալական աջակցություն, իրազեկման աշխատանքներ։ Վերահսկում է Լոռու մարզպետարանը, ինչպես է իրականացվում մարզում բուժօգնությունը պետական պատվերով։ Սահմանադրական փոփոխություններ, երիտասարդները մտածում են իրենց վաղվա օրվա մասին։ Սուրբ գրքի ընթերցումներ բանակում, աստվածաշնչյան պատգամները զինվորներին է հասնում կանադահայ բարերարի միջոցներով։ Հաղպատում հերթական հյուրանոցն է բացվել։ Աբելյանցիները մայրաքաղաքի հանդիսատեսին են ներկայացել 1 ժամ հիշողություն պիեսի բեմադրությամբ։ Անցնող շաբաթ Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան դրամատիկական թատրոնի դահլիճում տեղի ունեցավ Լոռու մարզխորհրդի հերթական նիստը։ Քննարկվեցին մարզի համայնքներում սեփական եկամուտների կատարման, միջազգային համագործակցության գյուղատնտեսական մշակաբույսերի սերմերի բաշխման խնդիրներ։ Հարակարքային առաջին հարցը վերաբերում էր մարզի համայնքների 2015 թվականի բյուջեների 10 ամիսների սեփական եկամուտների կատարմանը։ Սեփական եկամուտների հավաքագրման գործընթացում նվազում է գրանցվել, իսկ մնացած աշխատանքների գծով համայնքներում կատարողականը նորմայի սահմաններում է և գոհացուցիչ։ Առավել ցածր ցուցանիշներ գրանցված համայնքների ղեկավարներին նիստի ընթացքում հանձնարվեց վերանայել աշխատելաոճը։ Երկրորդ հարցը վերաբերում էր Լոռու մարզի և Ֆրանսիայի ՊԿ ռեգիոնի միջև ստորագրված պայմանագրին, որով մի շարք ոլորտների զարգացում է սպասվում։ Դրանք են տուրիզմ, ագրոտուրիզմ, ոչխարաբուծություն, ներառական կրթության զարգացում և ֆրանկոֆոնիայի զարգացում։ Ֆրանսիացի բարեկամների հետ պայմանագիրը երկարաձգվել է ևս 3 տարով։ Խոսվեց նաև 2015 թվականի բերքահավաքի, պետության կողմից տրամադրված դիզելային վառելիքի, պարտանյութի և ցորենի սերմացուի բաշխման մասին։ 5 տարվա ընթացքում փաստորեն մշակվող հողատարածքները ավելացել են 30%-ով, հասնելով 75%-ի։ Նախորդ տարվա համեմատությամբ տեղական առաջընթացը 1 գյուղատնտեսական և մշակաբույսերի ցանկատարածությունների ընթացակման ուղղությամբ։ Ընթացիկ տարում մշակվել է արդյոք 42.095 հեկտար վայելահողերի շուրջ 75.3%-ը, որը նախորդ տարվա փաստացի ցուցանիշից ավել է 3071 հեկտար, կամ 17%-ը։ Մասնավորապես 2015 թվականին նախորդ տարվա համեմատությամբ 1198 հեկտարով ավելացել է հացահատիկային մշակաբույսերի 362 հեկտարով կարտոֆիլի, 672 հեկտարով գերային մշակաբույսերի ցանկատարածությունները։ Օրակարգային հաջորդ հարցը վերաբերում էր մարզի համայնքներում 2015 թվականի 3-րդ երամսյակում իրականացված վարչական հսկողության արդյունքներին։ Ստուգումներ հիմնականում անցկացվել գեոտենզիայի և հողային պետական տեսության կողմից։ 6 համայնքներում հայտնաբերվել են լուրջ խախտումներ շրջապերականների միջոցով, մարզի 113 համայնքներին ուղարկվել է խախտումների բնույթը և առաջարկվել է հողերը նպատակային օգտագործել։ Ներառական կրթության մասին խոսեց ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետ, ընդգծելով խնամատարության և հոգաբարության հանձնաժողովների աշխատանքում կանոնակարգված մոտեցում ցուցաբերելու անհրաժեշտությունից։ Հայտարարությամբ հանդես եկավ նաև Գյումրու տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնի գործադիր տնօրեն Ամալիա Եղոյանը։ Վերջինս տեղեկացրեց, որ Վանաձորում իրականացվող տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի դասընթացներին կարող են մասնակցել նաև Լոռու մարզի քաղաքային այլ համայնքների երիտասարդները։ Մեր ցանկությունը, որ և Գյումրիում, և Վանաձորում, և Արցախում, Արցախում ևս մեր կենտրոնն է ուսուցումն իրականացնում, մենք կարողանանք հենց մեր միջոցներով, հա, ամեն մեկս ինչ առանց դժգոհելու, առանց բողոքելու մեր քայլը կատարելով փորձենք այդ երիտասարդների արտագաղթը կանխել։ Գյումրիում ստացվել է, վստահ եմ Վանաձորում ձեր աջակցությամբ ստացվելու է, մարզպետն արդեն մեզ շատ է աջակցում և ոգևորում։ Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանն ամփոփելով նիստը մի շարք հանձնարականներ տվեց։ Համանդրական բարեփոխումները մեր սեփական եկամուտների հավաքագրման հետ կապ չունեն ժողովուրդ։ Մեր գործառույթների հետ ոչ մի համապետական ընտրություն ընդհանրապես կապ չունի և կապել պետք չի։ Այնպես որ մեր սուրբ պարտականությունը դի պատվով միջև տարեվերջ կատարենք, որովհետև թվերը պարոն Պապոյանը հնչեցրեց և դուք տեսաք, որ սեփական եկամուտների հավաքագրման առումով այդքան էլ բարվող վիճակում չեն գտնվում։ Ունենք համայնքի ղեկավարներ, չեմ բարձրացնելու անունները, իրենք թող հետևություններ անեն, որ իրենց վատ աշխատանքի պատճառով ամբողջ մարզը գցում են Հանրապետության սև ցուցակի մեջ։
Վերջի վերջո այդ հայտերը դուք ինքներդ եք ներկայացնում, մենք ձեզ չենք պարտադրում։ Եվ եթե հայտը ներկայացրել եք, բարի եղեք գոնե ձեր ներկայացված հայտի գումարները հավաքագրեք։ Եվ մի քանի համայնքի ղեկավարի պատճառով մենք լուրջ խնդիրների առաջ ենք կանգնում։ Լավ, եթե մենք մեր մասին չենք մտածում, ընդհանուր մարզը ինչի սեր ցուցակ մտցնենք։ Ոչ կարելի է, չէ՞, ավելի լուրջ մոտենալ այս խնդիրներին։ Կամ հայտը ներկայացնում եք, հետո հրաժարվում։ Կամ ներկայացնում եք, գումարները չեք հավաքում։ Պատճառաբանում եք, թե ճիշտ մարդկանց չենք տվել կամ ինչ ենք արել։ Մեստեղ մարզպետարանը որևէ անելիք չունի ժողովուրդ։ Ինչ հայտ ներկայացնում եք, նույնը ներկայացնում եք մենք կառավարությունը։ Մի քիչ պետք է ավելի լուրջ մոտենանք այլեն։ Մասխորթի նիստի ավարտին մարզի ղեկավարը սկիզբ դրեց նաև նոր ավանդույթի շնորհակալագրերով պարգևատրել առավել լավ աշխատող համայնքապետերին։ Այս անգամ շնորհակալագրերի արժանացան Ստեփան Ավանի, Լորի Բերթի, Ջիլիզայի Ճոճկանի, Կարմիր Աղեկիի և Մեծ Այրումի համայնքապետերը։ Հանայտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ Պետական միջոցներով կառուցապատման ծրագրեր, մասնավորապես ասֆալտապատման աշխատանքներ Սպիտակ, Կատնաջուր և Վանաձոր համայնքներում։ Աշխատանքների ընթացքին տեղում ծանոթանալու համար նոյեմբերի 24-ին փոխմարզպետ Արսեն Դարփինյանի և քաղաքաշինության վարչության պետ Արմեն Ջանազյանի ուղեկցությամբ շինօբյեկտներ այցելեց Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանը։ Անահիտ Կարապետյանն է պատմում։ Բազում և Խնձորու թաղամասերն իրար կապող Խնձորուտի երկրորդ փողոցի և Խնձորուտի գերեզմանատուն տանող ճանապարհի ասֆալտապատման համար ներդրվել է 52 միլիոն դրամ։ Ճանապարհը շուրջ 5000 քառակուսի մետր է կազմելու։ Հենց այստեղ է մարզի ղեկավարի առաջին կանգառը։ Լոռու ճանշինի տնօրեն Արայիկ Գևորքյանը մարզպետին տեղեկացրեց, որ աշխատանքները կավարտվեն մինչև դեկտեմբերի 10-ը։ Կատարվող ճանապարհաշինարական աշխատանքներից մարզպետը գոհ էր։ Պետք է ասեմ, որ Վանաձորի ճանապարհի այդ հատվածը, որը կապում է երկու կարևոր թաղամասեր, մոտավորապես 10-15 օրից ամբողջական աշխատանքները կավարտվի, առավել ևս եղանակային պայմանները մեզ հնարավորություն են տալի, որպեսզի այդ 10 օրվա ընթացքում ասֆալտապատման ամբողջ աշխատանքը ավարտենք։ Գեղագիտության ազգային կենտրոնի Վանաձորի մասնաճյուղում ևս 5-րդ հրատապի միջոցներով կատարվող աշխատանքներին ծանոթացավ Արթուր Ալբանդյանը, 17 միլիոն 290 հազար դրամ է ներդրվել կենտրոնի բարեկարգման համար։ Կենտրոնը ցանկապատվել է, տեղադրվել են դռներ ու լուսամուտներ, վերանորոգվել է նաև տանիքը։ Հերակառուցել ենք բոլոր այս փետի կառուցները, վրա բոլորը մշակվել է հականի խիշտ նյութերով, փոխվել է բոլոր պատուհանները, դռները։ Անբարեկարգ պայմաններն արդեն անցյալում են նաև Երևանի կինոյի և թատրոնի պետական ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղում շինարարությունն ընթանում է 3 հարկերում, այն արդեն ավարտական փուլում է։ Այս նպատակի համար հատկացվել է շուրջ 25 միլիոն դրամ։ Աշխատանքների պատվիրատուն Լոռու մարզպետարանն է։ Քանի որ վերանորոգման աշխատանքներն ընթանում են մասնաշենքի առաջինից 3-րդ հարկերում, կրթական գործընթացը կազմակերպվում է միայն 4-րդ հարկում։ Մասնաճյուղի տնօրենը վերանորոգման հարցով դիմել է տարբեր պաշտոնյաների և միայն հիմա հնարավոր եղավ լուծել խնդիրը։ Շինարարության ընթացքի մեջ է, մինչև դեկտեմբերի 25-ը այս հատվածը նույնպես շինարական բոլոր աշխատանքները կավարտվեն, ընթացքը պետք է ասեմ, որ գոհացուցիչ է, այդ վկայեց նաև տնօրենը, պետք է ասեմ, որ այս մեկ ամիսը ավելի հետևողական կլինենք, որպեսզի շինարական աշխատանքները ավարտվեն որակով և ժամանակին։ Մարզի ղեկավարը նշեց նաև 2016 թվականին էլ Լոռու մարզում պետ բյուջեի միջոցներով մեծածավալ ծրագրեր կիրականացվեն։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ Նոյեմբերի 27-ին Աքորի համայնքում Եռակի նորամուտ էր գյուղում պաշտոնապես բացվեց 3 կառույց՝ գյուղապետարանի նիստերի դահլիճը, Հայաստանի մանուկներ հիմնադրամի Սմարթ սենյակը և համայնքային հանդիսությունների սրահը։ Նորամուտներին ներկա էին Լոռու մարզպետը, ազգային ժողովի պատգամավոր Կարեն Սարիբեկյանը, այլ պաշտոնյաներ, հյուրեր։ Ներկա է եղել նաև Թումանյանի տարածաշրջանի մեր լրագրողական խումբը։ Գյուղապետարանի շենքի նիստերի դահլիճը գյուղապետարանի և World Vision Հայաստան բարեկորցական կազմակերպության միջոցներով վերանորոգվել ու կահավորվել է։ Հույսով եմ, որ մեր գյուղի համար այդտեղից դուրս կգան լավ, պիտանի, յուղի համար կարևոր որոշումներ։ Իրենց համար առանձնացված սենյակ ունեն նաև ավականու անդամները, որտեղ որոշել են ընդունելություններ անցկացնել, լսել իրենց համագյուղացիների խնդիրներն ու դրանք ներկայացնել ավականու նիստերին։ Շաբաթական 2-3 անգամ յուրաքանչյուր ավականի կարողանա օրեր
մշակել ենք արդեն, ժամեր մշակած է, որ կարողանա իր անդրողների հետ հանդիպում կազմակերպի։ Հյուրերը եղան նաև մշակույթի տան շենքում, որի Միսենյակից այսուհետ հնարավոր կլինի կապ հաստատել աշխարի տարբեր երկրների հետ։ Այստեղից աքորեցի երեխաները կարող են ցանկացած թեմայով դասախոսություններ լսել, օգտվել նորագույն տեղեկատվական տեխնոլոգիաներից։ Հայաստանի մանուկներ հիմնադրամի կողմից ԴՊԿ գյուղում կառուցվում է Smart Avan-ը, որը գործարկվելու է 2016 թվականին, մինչ այդ մեկը մյուսի հետևից շահագործման են հանձնվում հիմնադրամի կողմից կառուցված Smart սենյակները։ Շատ լավ գիտակցելով, որ 21-րդ դարը տեխնոլոգիաների դար է, մենք փորձում ենք ժամանակից հետ չմնալ եւ մեր գյուղական համայնքներում ունենալ մի քանի smart կենտրոններ, որը հետագայում online կապի մեջ կլինի մեր հիմնական smart կենտրոնի հետ։ Smart սենյակները հասանելի են լինելու համայնքի բոլոր բնակիչների համար։ Նմանատիպ smart սենյակ հիմնադրամի կողմից ստեղծվել է նաև Թումանյան քաղաքում։ Մի նոր նախաձեռնություն ունենք, որ վերջերս առաջինը նաև Հայաստանում փորձում ենք Լոռու մարզում, դա smart նախաձեռնությունն է։ Ըստ մեր նոր ռազմավարության Smart-ը պիտի լինի մի նոր արար կրթական կենտրոն։ Smart կենտրոնի բացումից հետո հյուրերը մասնակցեցին նաև մշակույթի տանը կազմակերպած միջոցառմանը, ապա այցելեցին Սուրբ Գևորգ եկեղեցի, որ ազգային ժողովի պատգամավոր Կարեն Սարիբեկյանի հովանավորությամբ վերջերս են օրոքվել։ Եկեղեցուց հետո սպասվում էր ևս մեկ նորամուտ պետական միջոցներով գյուղի կիսական շենքերից մեկը հիմնանորոգվելու, այսուհետ ծառայելու է որպես հանդիսությունների սրահ։ Սրահի բացման հանդիսավոր արարողությունը վստահվում է գյուղի երիտասարդներից մեկին, ում հարսանիքը նշվելու է այս դահլիճում։ Միանշանակ շատ լավ է, որ այսպիսի հարմարավետ տարածք կա, հարսանիքն էլ միտումնավոր ենք մի փոքր հետաձգել, որ հնարավորություն լինի հենց այստեղ անել։ Հանդիսությունների սրահի համար պետական միջոցներից 18 միլիոն դրամ է ներդրվել, եւս 1.5 միլիոն դրամ էլ կազմել է գյուղապետարանի մասնաբաժինը։ Սրահն ապահովել է նաեւ անհրաժեշտ գույքով։ Իրոք գյուղերի համար շատ կարևոր է, որովհետեւ քաղաքային համայնքները գրեթե նման խնդիր չունեն, բայց գյուղական համայնքներում ցանկացած միջոցառում մարդկանց մեծ դժվարությունների առաջ է կանգնեցնում։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարսպետարանի ժամ։ Վանաձորում տեղի ունեցավ կլոր սեղան քննարկում կանանց խաղաղության եւ անվտանգության, ինչպես նաեւ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 1325-րդ բանաձևի իրականացման նպատակով։ Նախաձեռնողը հասարակություն առանց բռնության հասարակական կազմակերպությունն էր։ Ծրագրի նպատակն է բարձրացնել կանանց անվտանգությունը եւ մասնակցությունը խաղաղաշինական գործընթացներին, ստեղծելով արդյունավետ հիմք Հայաստանում 1325-րդ բանաձևի գործողությունների ազգային ծրագրի ստեղծման համար։ Ծրագիրը իրականացվում է Հարավային Կովկասի հակամարտությունների անվտանգության եւ կայունության 2015-2016 հիմնադրամի շրջանակներում եւ Մեծ Բրիտանիայի Երևանյան դեսպանատան ֆինանսական աջակցությամբ։ Քննարկման ընթացքում մասնակիցներին ներկայացվեց կանանց խաղաղության եւ անվտանգության անվտանգության խորհրդի բանաձևի ուղեցույցը։ Կազմակերպիչները ուղեցույցը ներկայացնելու են նաև հանրապետության այլ մարզերում։ Լոռու մարզում հաշմանդամություն ունեցող անձանց խնդիրներով զբաղվում է հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով հանձնաժողովը, որը ղեկավարում է Լոռու մարզ պետը։ Հանձնաժողովը պարբերաբար գումարում է նիստեր, որտեղ քննարկվում են հաշմանդամություն ունեցող անձանց վերաբերող հարցեր, տարբեր խնդիրներ։ Վերջերս ծաղկաձորում անցկացվեց հաշմանդամություն ունեցող անձանց Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակի համար մրցաշարը։ Լոռու մարզի հաշմանդամների թիմը գրավեց երկրորդ տեղը, ըստ առանձին մարզաձևերի եւս լոռեցի մարզիկները հաջողություններ են արձանագրել։ Շահան Սահակյան արդեն 3 տարի է զբաղվում է լողով։ Այս մարզաձևում Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակի համար մրցաշարում Շահանեն գրավել է երկրորդ տեղը։ Իմ մարզիչը Մինասյան Մամիկոնն էր, նա շնորհիվ է, որ ես հասել եմ այս նվաճմանը եւ լողը դա իմ հոբին է։ Մարզական ոլորտում հաշմանդամություն ունեցող մարզիկների հաջողություններն ակնհայտեն, սակայն քիչ է նաև ոլորտում առկա խնդիրները։ Առաջին հերթին հաշմանդամություն ունեցող անձինք ունեն զբաղվածության խնդիր։ Այսօր Վանաձորի զբաղվածության տարածքային կենտրոնում հաշվառված են 78 հաշմանդամ։ Գործակալությունում առաջարկվող ծրագրերը նաև հաշմանդամություն ունեցող անձանց համար են, սակայն կան նաև ծրագրեր, որոնք աշխատաշուկայում առավելություններ են սահմանում նման խնդիրներ ունեցող քաղաքացիների համար։ Ներկայում գործում է աշխատավարձի մասնակի փոխհատուցման ծրագիրը, ըստ որի եթե գործատուն աշխատանքի է ընդունում աշխատաշուկայում անմրցունակ անձի, ապա զբաղվածության կենտրոնը տվյալ անձի աշխատավարձի կեսը կես տարվա կտրվածքով փոխհատուցում է։ Սա հաշմանդամություն ունեցող անձանց համար իրականացվող միակ ծրագիրը չէ։ Ընդհանրապես ծրագրերը ընդգրկված քաղաքացիներից 25-ը հաշմանդամներ են, դա նախորդ տարվա հանրության բավականին մեծ ցուցանիշը և մինչև տարեվերջ 25 թիվը կաճի մոտավորապես 35-40
անձանց։ Ընդհանրապես հաշմանդամություն ունեցող անձանց զբաղվածության ապահովման խնդիրը սոցիալական ապահովության բնագավառի դժվար լուծելի խնդիրներից է ողջ հանրապետությունում, նաև Լոռու մարզում, ասում է Վալերի Ջաղինյանը։ Վիճակագրական տվյալների համաձայն հաշմանդամություն ունեցող 65.18% անձանցից, որոնք աշխատանքային տարիքի են, նրանցից զբաղված է միայն 8-9%-ը։ Հաշմանդամություն ունեցող անձանց զբաղվածության խնդիրներով զբաղվում են մի շարք հասարակական ու միջազգային կառույցներ։ Հաշմանդամություն ունեցող անձանց կենսամակարդակի բարելավում զբաղվածության միջոցով ծրագրի միջոցով Հայաստանում ստեղծվել են 10 ձեռնարկություն, դրանցից 2-ը Վանաձորում։ Դրանցից 1-ը Վանաձորում, Նեցուկ համայնքային, ուրեմն ձեռնարկությունը եւ մյուսը ուրեմն Սպիտակի ջերմոցային տնտեսությունը։ Յուրաքանչյուր տեղում համապատասխանաբար 17 հական հաշմանդամներ, գրեթե 17 հական հաշմանդամներ ուրեմն աշխատանք են տեղավորվել։ 2016 թվականը հրճակվել է հաշմանդամություն ունեցող անձանց համար հավասար իրավունքների եւ հավասար հնարավորությունների տարի։ Այդ առումով արդեն իսկ կազմվել է տարբեր միջոցառումների ու ծրագրերի իրականացման մարզային ծրագիր։ Լոռու մարզպետարանում մշակվել են 11 ուղություններով 30-ից ավելի միջոցառումներ։ Մերիկոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարսպետարանի ժամ։ Անցնող շաբաթ Լոռու մարզպետարանի նիստերի դահլիճում տեղի ունեցավ նիստ, որտեղ ներկայացվեց երեխաների տարեց և հաշմանդամություն ունեցող անձանց խնամքի տրամադրման կարգը և պայմանները սահմանելու վերջիններից խնամքի տրամադրումը մերժելու հիմք հանդիսացող հիվանդությունների կառավարության կողմից հաստատված ցանկը։ Վիկտորիա Կարապետյանն է պատմում։ Նիստը վարող մարզպետարանի աշխատակազմի ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետ Նարեկ Սարգսյանը ներկայացրեց սոցիալական աջակցության մասին Հայաստանի օրենքի որոշ հոդվածներ։ Կառավարության որոշումը, ըստ որի սահմանվել են երեխաների և տարեց կամ հաշմանդամություն ունեցող անձանց խնամքի տրամադրման կարգն ու պայմանները։ Որպես եթե նախկինում մարզպետարանի երեխաների իրավունքների պաշտպանության բաժիններն էին տալիս եզրակացություն երեխային մանկատուն ընդունելու, կատարում էին սկզբնական ուսումնասիրություն, կարիքների գնահատում, հիմա դա անելու են համայնքները տարածքային սոցիալական գործակալությունների, այսինքն այսպես ասեմ, դեպ վարողների հետ և համայնքային սոցիալական ծառայողների հետ միասին։ Հաստատվել է տարեց և հաշմանդամություն ունեցող անձանց խնամքի տրամադրումը մերժելու հիմք հանդիսացող հիվանդությունների ցանկը։ Ներկայացվեց բնակչության սոցիալական պաշտպանության հաստատություններում և սոցիալական հոգացության ցերեկային կենտրոններում երեխաների խնամքի տրամադրման բժշկական ժամանակավոր հակասությունների ցանկը, բնակչության սոցիալական պաշտպանության ընդհանուր տիպի և հատուկ հաստատություններում ու տնային պայմաններում խնամքի տրամադրման համար դիմաց անձի բժշկական քարտի ձևը։ Դեռևս 2013 թվականին կարողացանք ռեալ գնահատել իրավիճակը և հենց մարզպետի հանձնարարականով մեր մարզում իրականացվեց պարտադիր ուսումից դուրս մնացած երեխաների ուղղորդում, հայտնաբերում և կանխարգելում ծրագիրը, որը 14 ներողություն 15-ին արինք նաև ամբողջ մարզում։ Այո, թիվը շատ մեծ էր սկզբից, բայց հիմա արդեն այդ թիվը նվազել է։ Ապա Լոռու մարզպետարանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության սոցիալական բաժնի պետ Վալերի Ջաղինյանը ներկայացրեց տարեց և հաշմանդամություն ունեցող անձանց խնամքի տրամադրման կարգը և պայմանները։ Ինչ հաստատվել առաջիկա 6 ամսվա մեջ, ուրեմն նախարարը հաստատելու է չափորոշիչները, այսինքն և երեխաների բարական, և տարեցու ուրեմն հաշմանդամների դեպքում նվազագույն չափորոշիչները, որոնցով այդ մարդկանց պետք է տեղավորել տվյալ հաստատություններ։ Ինչպես նաև, ուրեմն հաստատվելու է նաև համապատասխան եզրակացության ձևերը, իրավական ակտերը, նաև նախկինում կար, ուրեմն մարդը, որ տեղավորում էր խնամակական հաստատություն, ծեր մարդը, տարեց հաշմանդամը, այդ դեպքում արդեն տրվում էր բժշկական ձև կար, բժշկական քարտի ձևը, այդ քարտի ձևն էլ կհաստատվի, այսինքն երևի թե փոխվի։ Նիստի վերջում տեղի ունեցավ գերմանացի բուժքույր, մասնագիտացված խնամող մանկավարժ և խորհրդատու Ինգեբուրգ Բարդենի հիվանդների տնային խնամք քայլ առ քայլ ճիշտ խնամել գրքի հայերեն թարգմանության շնորհանդեսը։ Ձեռնարկի թարգմանիչը Տատյանա Միքայելյանն է, խմբագիրը Ռոզա Հովանիսյանը։ Գիրքը տպագրվել է հայկական Կարիտասի հովանավորությամբ։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարսպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը։ Վերահսկում է Լոռու մարզպետարանը, ինչպես է իրականացվում մարզում բուժօգնությունը պետական պատվերով։ Սահմանադրական փոփոխություններ, երիտասարդները մտածում են իրենց վաղվա օրվա մասին և ակտիվ գործում։ Սուրբ գրքի ընթերցումներ բանակում, աստվածաշնչյան պատգամները զինվորներին։ Հաղպատում զարգանում է զբոսաշրջությունը, հերթական հյուրանոցը հոգևոր կենտրոնի հարևանությամբ։
աշնանվերջը ոսկե աշունով նոր փառատոնին սպասելիս։ Աբելյանցիները մայրաքաղաքի հանդիսատեսին են ներկայացել մեկ ժամ հիշողություն ներկայացմամբ։ Յուրաքանչյուր տարի առողջապահական հիմնարկները ստանում են պետական պատվերի իրականացման համար միջոցներ, որոնք հատկացվում են պետական առողջապահական գործակալությունների կողմից։ Գործակալության կողմից իրականացվում է նաև վերահսկողություն։ Վերահսկողություն իրականացվում է նաև Լոռու մարզպետարանի առողջապահության վարչության և առողջապահության տեսչության կողմից։ Ինչպես և ինչ կարգով, տեղյակ է Մերի Կոլոլյանը։ 2015 թվականի համար Լոռու մարզի առողջապահության ոլորտի պետական պատվերի բյուջեն կազմել է 3,767 միլիոն դրամ, գումարը բաշխվում է ըստ հիվանդանոցային և արտահիվանդանոցային ծառայությունների։ Հիվանդանոցային ծառայության բազան կազմել է շուրջ 1,550 միլիոն դրամ, արտահիվանդանոցայինը կազմել է 1,860 միլիոն դրամ։ Արտահիվանդանոցային ծառայությունների մասով պետական պատվերից օգտվում են բոլորը առանց սահմանափակումների ու խտրականության, իսկ արտահիվանդանոցային ծառայության դեպքում պետական պատվերից օգտվում են հատուկ և սոցիալապես անապահով խմբերում ընդգրկված քաղաքացիները։ 18 խմբերի ներկայացուցիչներ կարող են օգտվել պետական պատվերից, այդ ցանկը պարտադիր փակցված է առողջապահական բոլոր հաստատություններում տեսանելի վայրում, ասում է առողջապահության վարչության պետը։ Առողջապահական հաստատություններին հատկացվող պետական պատվերի միջոցների վերաբաշխում է իրականացվում 8 ամիսը 1 պարբերականությամբ, քանի որ որոշ ծրագրերի մասով լինում են գերակատարումներ ու թերակատարումներ։ Պայմանագիրը, որ հիմնարկները կնքում են, դա կոչվում է սահմանափակ բյուջեի պայմանագիր, այսինքն տարվա սկզբին բյուջեի սահմանում որոշ ծրագրերով և իրանք պետք այդ ծրագրերը, այսինքն բուժ հիմնարկները պետք է կատարեն։ Եթե խոսքը գնում է, եթե իրանք գերակատարեն և անպայման ֆինանսավորի, պետությունը իհարկե միշտ չի պարտավոր։ Պարտավոր է մի քանի ծրագրերով։ Առաջի հերթին ծնդոքնությունն է, դա որոշ ինֆեկցիոն որոշ չափով և այլ է հեմոդիալիզ է և մի շարք այդ ծրագրեր։ Պետական առողջապահական գործակալության Լոռու մարզային ծառայության պետը նշում է, որ արտահիվանդանոցային մասում պետ պատվերի գերակատարումների արդյունքում էլ քաղաքացիները սպասարկվում են պետական պատվերի շրջանակում, դա կատարվում է հերթագրման միջոցով։ Կկանչում են որոշ ժամանակ հետո, եթե իհարկե համաձայն այդ օրենքի, եթե տվյալ անձնավորությունը ուզում է առանց հերթի անմիջապես ինքը սպասարկվի, այդ ժամանակ հնարավոր է դաժե, եթե սոցանապահով խումբը կարող է և վճարովի ծառայություն որպես օգտագործվի, եթե հերթագրում են և այդ ժամանակա ընթացքում սրվում է հիվանդությունը, հիվանդանոցի հանձնաժողովը կարող է որոշում հանի և ընդունի արտահերթ։ Սարգիս Ամիրյանը նշում է, որ յուրաքանչյուր տարի առողջապահական հիմնարկներին հատկացվող պետական պատվերի գումարներն ավելանում են։ Սա պայմանավորված է նաև այն հանգամանքով, որ վերջին 3 տարիներին պետ պատվերից օգտվում են նաև զինծառայողներն ու նրանց ընտանիքի անդամները։ Վերջին տարիներին Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից լուրջ ուշադրություն է դարձվում նաև առողջապահական հիմնարկների շենքային պայմանների բարելավմանը։ Վերջին տարիներին առողջապահության ոլորտում մենք լուրջ ներդրումներ ենք իրականացնել և այդ ներդրումների ծրագրերը մինչ օրս շարունակվում են։ Այս պահի դրությամբ ամենակարևոր և ամենամեծ կապիտալ ներդրումային ծրագիրը, որ իրականացվում է Վանաձոր քաղաքում, դա Վանաձորի բժշկական կենտրոնի կառուցումն է։ Վանաձորի նոր բժշկական կենտրոնի շենքի ընդհանուր ներդրումը կազմել է շուրջ 12 միլիոն ամերիկյան դոլար, որից 4 միլիոն դոլարի ներդրումը կատարվում է Տաշիր բարեգործական հիմնադրամի կողմից։ Ծննդատան մասը կառուցման և գույքի ամբողջությամբ Կարապետյան եղբայրներ ընտանիքը վերցրել են իրենց վրա, իսկ մնացածը արդեն պետական բյուջեի միջոցներով կառուցվում է Վանաձորի բժշկական կենտրոնը։ Վանաձորի ներկայիս բժշկական կենտրոնը տեղակայված է մի քանի մասնաշենքերում, սա դժվարացնում է բուժանձնակազմի աշխատանքը, բացի այդ որոշ առումով դժվարություններ կրում են նաև հիվանդները։ Շատ ժամանակ մասնագետի կարիք է լինում միտեղից մյուստեղ գնալը, հիվանդների համար էլ երբես դժվարություն է, երբեմն խորհրդատվության կարիք է պարկած հիվանդի համար։ Նոր կառուցվող բժշկական կենտրոնում կենտրոնացված կլինեն Վանաձորի բոլոր բժշկական հաստատությունները, բացառությամբ Վանաձորի ինֆեկցիոն հիվանդանոցի։ Նոր կառուցվող առողջապահական կենտրոնը կունենա շուրջ 200 մահճակալ, առանձին մասնաշենքում են տեղակայված մանկաբարձագինեկոլոգիական և շտապօգնության բաժանմունքները։ Մյուս բաժանմունքները տեղակայված կլինեն մեկ շենքում, կունենանք 1-6 վիրահատարան,
եւ արդեն թերապևտիկ, վիրաբուժական, մանկական, սոմատիկ բաժանմունքները, բացի դրանից վերակենդանացման բաժանմունքը ամբողջ ծավալով կտեղակայվի։ Վերջին 3 տարվա ընթացքում մարզի մյուս առողջապահական հիմնարկները եւս հիմնանորոգվել ու մասնակի վերանորոգվել են։ Համաշխարհային բանկի եւ պետական միջոցների հաշվին մի քանի փուլով իրականություն դարձավ նաեւ Ալավերդու բժշկական կենտրոնի հիմնանորոգումը։ Հիմնանորոգումից բացի հաստատությունն ապահովեց նաեւ նոր սարքավորումներով ու գույքով։ Հիմա էլ Ալավերդու բժշկական կենտրոնում ընթացքի մեջ են շինարարական աշխատանքներ։ Ալավերդու բժշկական կենտրոնի թոքային հիվանդությունների հայտնաբերման կաբինետը շուտով նոր տեսք ունենա։ Կաբինետի պայմանները հատկապես վերջին տարիներին բոլորովին չեր համապատասխանում սահմանված չափորոշիչներին, նշում է Ալավերդու բժշկական կենտրոնի տնօրեն Ստեփան Մոսինյանը։ Կատարվող շինարարական աշխատանքների արդյունքում այստեղ կստեղծվեն բոլորովին նոր պայմաններ, կաբինետը կհամալրվի նաև նոր գույքով ու սարքավորումներով, կստեղծվեն անվտանգության համար անհրաժեշտ բոլոր պայմանները։ Բոլորս գիտենք, թե այդ կաբինետի անվտանգությունը եւ ընդհանրապես թե տարածաշրջանում, թե ամբողջ աշխարհում ինչպեսի կարևոր ծառայություն է, որը որ պետք է լինի լիովին անվտանգ, պետք է լինի բոլոր նորմատիվներին համապատասխան կառույց, որը որ մենք համոզված ենք, որ մոտ ժամանակներս դա մենք կստանանք այդ դիակոնիա բարեգործական կազմակերպության հետ համատեղ։ Վերջին տարիների ընթացքում վերանորոգման, շենքային պայմանների բարելավման ծրագրեր իրականացվել են նաև Սպիտակի և Ստեփանավանի բժշկական կենտրոններում։ Քիչ են նաև համայնքները, որտեղ կառուցվել են նոր առողջության առաջնային պահպանման կենտրոններ ու բուժկետեր։ Բժշկական ամբուլատորիան Աղթալան, Լեռնապատը, հսպանի աշխատանքներն իրականացվում Ուռուտի բժշկական ամբուլատորիայի կառուցման աշխատանքները 20 օրից կավարտվի, կառուցել ենք նաև Արևաշողի բժշկական ամբուլատորիան։ Առողջապահական հաստատություններում վերանորոգման, շենքային պայմանների բարելավման աշխատանքները իրականացվում են նաև այդ հիմնարկների տնտեսումների հաշվին։ Միայն այս տարվա 6 ամիսների կտրվածքով առողջապահական կազմակերպությունների տնտեսումներով իրականացվել է 107 միլիոն դրամի աշխատանքներ։ Կառուցել ենք նաև մի շարք բուժակ մանկաբարձական կետեր տարբեր բարեգործական կազմակերպությունների կողմից, մեծ ներդրում է առողջապահական առողջապահության ոլորտում իրականացնում դիակոնիա բարեգործական կազմակերպությունը։ Մենք դիակոնիայի օգնությամբ շուրջ 3.5 միլիոն դրամ ներդրումով ուրեմն առաջին անգամ Հանրապետությունում եզակի հերրաբժշկության ծառայություն ներդրեցինք ամբուլատոր պայմաններում։ Առողջապահության ոլորտում իրականացված աշխատանքները շատ են, սակայն դեռևս կան անելիքներ ու ծրագրեր, որոնք կապված են կրկին այս ոլորտի շենքային պայմանների բարելավման հետ, ասում է Լոռու մարզպետը։ Առողջապահության ոլորտի ամենակարևոր խնդիրներից մեկը այս պահին համարում ենք Ստեփանավանի պոլիկլինիկայի վերանորոգման հարցը, որը ես կասեի շատ անմխիթար վիճակում է, բայց իմ մեջ վստահություն կա, որ 2016 թվականին որևէ մի ծրագրով մենք ի վիճակի կլինենք նաև Ստեփանավանի պոլիկլինիկան վերանորոգել։ Մերիկոլոյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Նոր սահմանադրության ընդունման հետ կապված իրենց կարծիքներն են արտահայտում նաև երիտասարդները, ովքեր անտարբեր չեն երկրի վաղվա օրվա հանդեպ և սպասում են բարեփոխումների, ակնկալելով, որ նոր սահմանադրությունը նոր հնարավորություններ է բացելու երկրի հետագա զարգացման համար։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Լոռու մարզային կենտրոնի կամավոր երիտասարդների մեծ մասը սահմանադրական բարեփոխումների կողմնակից են և լավատեսությամբ սպասում են փոփոխությունների։ Մերի Կոլոլյանն է լսել երիտասարդներին։ Լիլիթ Պետրոսյանը Հայաստանի երիտասարդական հիմնադրամի կամավոր է մասնագիտությամբ թարգմանիչ է, նաև աշխատում է ու չնայած ծանրաբեռնվածությանը ժամանակ է գտնում կամավորական աշխատանքով զբաղվել, նաև ակտիվ հասարակական գործունեություն է ծավալում։ Լիլիթն անտարբեր չէ նաև մեր երկրում իրականացվող ցանկացած փոփոխությունների, այս շրջանում նաև սահմանադրության փոփոխման հարցում։ Իշխանության կառավարման համակարգի փոփոխության հետ Լիլիթը հույս ունի, որ մեր երկրում շատ կլինեն փոփոխությունները դրական իմաստով։ Հենց այդ կառավարման ձևը կիսապարլամենտական, կարծում եմ այն երկրներում, որոնք կառավարման այդ ձևն են ընտրել, ավելի զարգացած են, և մենք էլ կփորձենք նույն կերպ առաջ գնալ այդ երկրների նման։ Սահմանադրական հանրակրթվեի անցկացման հետ երիտասարդների շրջանում ակտիվություն է նկատվում, ասում է Լիլիթը, ինչը ևս կարևոր է, քանի որ երիտասարդներին է ապագան։ Լիլիթի խոսքով, իրենց երիտասարդության շրջանում ավելի մեծ բանակ կազմում են սահմանադրական փոփոխությունների կողմնակիցները, և դա նաև ավելի շատ իրազեկված լինելու արդյունք է, կարծում է Լիլիթը։ Ես նկատել եմ միայն ԱՅՈ-ի, ասենց ասած, կողմնակիցների ակտիվությունը, ոչինչ այդքան էլ չէ, նույնիսկ Facebook-ով շատ քիչ, կոնկրետ Վանաձորի մասին է խոսքը, Facebook-յան էջերում նույնիսկ շատ պասիվություն կա,
Իսկ այո, շատ բարձր է այստեղ երիտասարդների ու այդ սոցցանցերի միջոցով, ինչ-որ սոցհարցումների միջոցով շատ ակտիվություն են իրանք ցուցաբերում։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Լոռու մարզային կենտրոնի կամավոր երիտասարդներն ու համակարգով Վահեդ Օխոյանը հաճախ են տարբեր հարցերի շուրջ քննարկումներ ունենում, այս անգամ էլ քննարկումների թեման սահմանադրական փոփոխություններն են։ Կենտրոնը գործում է արդեն 4 տարի, կազմակերպվում են կրթական, ուսուցողական ու ժամանցային տարբեր միջոցառումներ, ակտիվ է նաև համագործակցությունը մարզի կրթական հաստատությունների ուսանողական խորհուրդների հետ, իրականացվում են բարեգործական ուսանողներին ու երիտասարդներին աջակցության բազմաթիվ ծրագրեր։ Լոռու մարզային կենտրոնն իր շուրջն է համախմբել 550-ից ավելի երիտասարդների։ Հիմնադրամը որպես պետական կառույց քաղաքականությամբ չի զբաղվում, ասում է կենտրոնի համակարգող Վահեդ Օխոյանը, սակայն սա նաև հարթակ է, որտեղ երիտասարդները հանդիպում են, քննարկումներ ու ժամանց անցկացնում, նաև իրենց կարծիքներն ազատ արտահայտում, ինչպես շրջապատում, այնպես էլ սոցիալական կայքերում, թեև կամավորների զգալի մասը քաղաքական տարբեր կուսակցությունների անդամներ ու ակտիվ են այս դաշտում։ Խնդրում եմ շրջեք բոլոր ուսանողական խորհրդներով և ուսանողական խորհրդներին նախագաներին հարցրեք նրանց քաղաքական պատկանելությունը։ Մենք ունենք ուսանողական խորհրդի նախագահով դաշնակցության անդամ է, Բարգավաճ Հայաստանի, նույնիսկ ՀԱԿ-ի ինչու չէ և ժառանգության։ Այսինքն երիտասարդական հիմնադրամը որպես պետական կառույց իր նպատակները, իր ռազմավարությունը ծառայել երիտասարդին իրականացնում է սա։ Սոցիալական կայքերում երիտասարդներն ակտիվ են, քանի որ շատ են նաև քյուր կարծիքներն ու շահարկումները, սահմանադրական փոփոխություններից երիտասարդների ակնկալիքները մեծ են, հուսահորինաչափ է, ասում է Վահեդ Օխոյանը, քանի որ շարժիչ ուժը հենց երիտասարդությունն է։ Երիտասարդները հենց իրենք են գիտակցում, որ նոր սահմանադրական բարեփոխումները ուրեմն անհրաժեշտություն են մեր երկրի համար, և այս հիմնարկի պատերից դուրս մեր կամավորները ուրեմն զբաղվում են այն քարոշչությամբ, որ պետք է մենք բոլորս միասին քվյարկենք այո և ընտրենք նոր կառավարման համակարգը։ Ռաֆայելը եւս սահմանադրական փոփոխությունների կողմնակից է, ասում է, այս կերպ երկրում ապակենտրոնացված քաղաքականություն է տարվում, ինչն անթույլատրելի է, կարծում է Ռաֆայելը։ Երիտասարդի կարծիքով բնական է նաեւ այսօրվա երիտասարդության ակտիվությունը սահմանադրական փոփոխությունների հարցում, քանի որ այսօրվա քաղաքական գործիչներին վաղը փոխարինելու են հենց երիտասարդները։ Չեմ կարող ասել մարդկանց, որ համոզենք, որպես իրենք գան այո քվյարկեն, ուղղակի բոլորը թող մի հատ ընթերցեն նոր սահմանադրությունը, ես թվում նոր սահմանադրությունը, երբ որ ընթերցեն, բոլորի համար էլ կտեսնեն, որ բարեփոխումները շատ լավ են։ Երիտասարդները վստահ են, որ սահմանադրական բարեփոխումների արդյունքում երկրում բազմաթիվ խնդիրներ են լուծվելու, վաղվա օրվա հանդեպ լավատեսությամբ էլ իրենց քվեն են տալու նոր սահմանադրությանը։ Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Յուրաքանչյուր զինվորին 1 սուրբ գիրք ծրագրի շրջանակներում Հայաստանի Աստվածաշնչային ընկերության նախաձեռնությամբ Հայոց բանակում շարունակվում է զինվորներին Աստվածաշունչ մատյաններ բաժանելու գործընթացը։ Պաշտպանության բանակի 3-րդ բանակային զորամիավորման սպայական կազմին և զինվորներին բաժանվել է 1000-ից ավել հոգևոր բովանդակության գրքեր, այդ թվում Աստվածաշունչ։ Վերջին 4 տարվա ընթացքում կանադահայ բարերար Մուրադ Սարգսակյան Կարագաշյանի նվիրատվությամբ Հայաստանի Աստվածաշնչյան ընկերակցությունը հատուկ հայ զինվորների համար հրատարակել է շուրջ 8000 օրինակ նոր կտակարան արևելահայերեն թարգմանությամբ։ Աստվածաշնչյան խոսքը այս կերպ հասցվում է զինվորներին։ Տեր Վրթանեց եպիսկոպոս Աբրահամյանը, ով բանակի հոգևոր առաջնորդն է, կարևորում է Աստվածաշնչի առկայությունը ինչպես յուրաքանչյուր անհատի, այնպես էլ հայ զինվորի կյանքում, այն դիտելով որպես հոգևոր զենք, որով կարելի է հաղթել ցանկացած թշնամու, դեմ կանգնել օրհասական խնդիր դարձած համատարած բարոյազրկմանը։ Ըստ նրա, սուրբ գրքի ընթերցանությունը բանակն ավելի ամուր կդարձնի։ Սրբազան հոր խոսքին համակարծիք են նաև զինծառայողները։ Զորամաս այցելած Տեր Վրթանես Սրբազանը, գուգարքի թեմի առաջնորդ Տեր Սեպուհ Արքեպիսկոպոս Չուլջյանը, զորամիավորման հոգևոր հովիվն ու սպասավորը ավանդույթի համաձայն շարահրապարակում աղոտք բարձրացրին մեր երկրի շենության ու խաղաղության բանակի հզորացման համար։ Սրբազան հայրերը զինվորականներին ներկայացրեցին Աստծո խոսքի դրա ամենօրյա ընթերցանության կարևորությունը քրիստոնյայի համար, որպես հոգևոր սնունդ և տիրոջ ներկայությունն իրենց կյանքում ունենալու գրավական։ Վստահ եմ, ձեզանից շատ շատերը գիտեն, որ մեր նախնիները ինչպիսի քաջ իմացություն են ունեցել ավետարանական գիտելիքներին։ Մեր նախնիները յուրաքանչյուր պատերազմից առաջ պատարագի են մասնակցել, սուրբ հաղորդություն են ստացել, օրհնվել են, ապա մեկնել պատերազմին։
Ծաշունչը դա հանդիսանում է Աստծո խոսքը, իսկ մենք նրա շնորհիվ առաջինը ծանոթանում ենք հենց Աստծո խոսքին։ Դա այնքանով է կարևոր, որ այսօր յուրաքանչյուրս, թե զինվոր, թե սպա, կարողանում ենք ծանոթանալ այդ գրականությանը։ Դա առաջինը մեզ տալիս է հոգևորուշ, սահմանին ծառայող զինվորներին տալիս է տրամադրություն, տալիս է առաջինը տրամադրվածություն և թշնամական, մենք շրջապատվածներով իսլամական երկրներով հիմնականում քրիստոնեությունը մեզ համար ծառայում որպես հոգևոր զենք։ Կարծում եմ, որ մեր հոգևորականները ամենօրյա իրենց ծառայությամբ և արդեն տարիների փորձուց է տալիս, որ ինչքան ինքը զորամասում լինի, ինչքան ինքը զինվորի կողքին կլինի, այնքանով ապահոված կլինի հոգևոր անվտանգությունը զինվորի և սպայի։ Վերջին տարիներին զբոսաշրջության զարգացմանը զուգահեռ նոր հյուրանոցներ ու հյուրատներ են բացվում մարզում։ Հաղպատն արդեն վերածվում է զբոսաշրջային կենտրոնի, դրանով է պայմանավորված հյուրանոցային ցանցի զարգացումը։ Հերթական նոր հյուրանոցն է բացվել Հաղպատում։ 2000 թվականից մինչև այսօր Հայաստանում զբոսաշրջիկների թվի աճը գրանցվում 2013 թվականի համեմատ 2014-ի աճը կազմել է 11.3%. 2014 թվականին Հայաստան է այցելել 1.200.000 զբոսաշրջիկ, 2014 թվականին զգալի աճը գրանցվել նաև ներքին զբոսաշրջության մասով, այստեղ աճը կազմել է 28%։ Թումանյանի տարածաշրջան զբոսաշրջիկների զգալի հոսքը նկատելի է հատկապես վերջին տարիներին։ Հաղպատ համայնքում վերջին 2-3 տարվա ընթացքում 3 հյուրանոցներ ու բազմաթիվ հյուրատներ են կառուցվել։ Զբոսաշրջիկների հոսքի ավելացման հետ բարելավում է նաև գյուղացիների սոցիալական վիճակը, մարդկանց կենսապայմանները։ Աշխատատեղեր են ավելանում, որոնք հենց այդ աշխատողները լինում են համայնքից։ Երկրորդը մեր հյուրանոցները լրիվ իրանց մթերքները մի սպանջարեղ են, լրիվ գնում են համայնքից, որը էլի մեջ շարժա համայնքի համար, այսինքն գյուղացին կարողանում է իր արտադրածը, իր արտադրանքը, իր մշակածը միանշանակ չիշնելով շուկա վաճառել այստեղ։ Նոյեմբերի 28-ին Հաղպատում տեղի ունեցավ Գայանե հյուրանոցային համալիրի բացումը։ Խուդինյանների ընտանիքը զբոսաշրջության բնակավարում գործունեությունը սկսել է 2010 թվականից, սկզբում բիզնեսը ընտանեկան էր։ Հաղպատում գործող հյուրատներից մեկը զբոսաշրջիկների թվի զգալի աճը հաշվի առնելով որոշվել է կառուցել հյուրանոցային համալիր։ Տեսնելով, որ տուրիզմը աճում է, զարգանում է մեզ մոտ, դրա համար մենք որոշեցինք ընդլայնենք, մեծացնենք ու հասանք այս աշխյանին։ Իհարկե գոհ են գնում, դժգոհությունները չեմ նկատե, իրանց շատ դուր ա գալիս մեր հայկական հենց ավանդական ուտեստները, համտեսում են ու դժգոհ չեն գնում, շատ գոհ են գնում, նույնիսկ նույն մարդը կարող է հաջորդ տարի նորից գա։ Հյուրանոցի հանդիսավոր բացմանը ներկային բազմաթիվ հյուրեր։ Նաև ենթակառուցվածքների զարգացմամբ է պայմանավորված զբոսաշրջության ոլորտի զարգացումը, ասում է Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարության զբոսաշրջության վարչության պետը։ Եվս մեկ այսպիսի հյուրանոցի բացումը հատկապես Հանրապետության մարզերում, հատկապես գյուղական համայնքներում, սա մեկ լավ օրինակ է պրոֆեսիոնալ մասնավոր հատվացի արձագանքելու ոլորտում ձևավորված բարենպաստ ներդրումային գործարար ներդրումային միջավայրին։ Արդեն Հաղպատ համայնքում այս Լոռու մարզում որերորդ հյուրանոցն է վերջին մի քանի տարվա ընթացքում բացվում։ Հյուրանոցում ապահոված են բարձրակարգ պայմաններ, հյուրանոցն ունի նաև նախագահական սենյակներ։ Նոր գործարկված հյուրանոցում նոր տարվան ընթառաջ արդեն իսկ ամրագրված են գրեթե բոլոր համարները։ Մերիկոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Անցնող շաբաթ Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնը Երևանի Ստանիսլավսկու անվան պետական դրամատիկական թատրոնում հանդես եկավ մայրաքաղաքային պրեմիերայով։ Կարինե Խոդիկյանի «Մեկ ժամ հիշողություն» պիեսի բեմադրությանը ներկայ էր հանրապետության վարչապետը։ Հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված ներկայացման առաջնախաղին ներկայ էր նաև վարչապետ Հովիկ Աբրահամյանը։ Ինչ ներկայացումն է սկսել, ներկաները 1 րոպե լռությամբ հարգեցին Հայաստանի և ԽՍՀՄ ժողովրդական արտիստ, հայ թատրոնի և կինոյի ականավոր դերասան Վարդուհի Վարդերեսյանի հիշատակը։ Ներկայացումը ժամանակ և իրականության մի բարդ հանգույց է, որտեղ ժամանակակից թվացյալ անհոգ իրականությունը գալիս ու դեմ է առնում հիշողությանը, Եղեռնի ժառանգների 3-րդ թե 4-րդ սերնդի հիշողությանը, որը անթեղված կուրա է։ Ինձ հատկապես ամեն անգամ ցավ է պատճառում Արևմտյան Հայաստան մեր տարածքը տեսնելով ամայության մեջ, երբ որ այդ վանքերի այդ քարը դառնում են գոմեր, սա ամենամեծ խնդիրն է, եւ պատկերացեք, այնքան խտացված, այնքան մեծ է ողբերգությունը, միլիոն ու կես ոչ միայն հայեր, այլ նաեւ նրանց ժառանգները, որ կարող են դառնալ բազմաթիվ միլիոններ, եւ անգամ լինելով երիտասարդ, թեկուզ փոքրիկ մի փոքր հպվում ես այդ մեծ ողբերգության, դարձնում ես բավարար է ասելիքը տեղ հասնել։
Մեկ ժամ հիշողությունը աներևակայական մի հարաբերություն է զոհված նախնիների հոգու հետ։ Երկխոսություն, որ լակմուսի թղթին ման մեր մտապատկերների հայոց ընդհանրական եղեռնը վերածում է անհատականի, այսինքն քոնի, քո զոհված ընտանիքի պատմության։ Դա նաև հիշողություն է, որ վերածնում է փրկված ճառանգներին է փոխանցում կոտորածներով ընդհատված ընտանեկան արժե համակարգը, որ այս դեպքում խորհրդանշում է կարնո աղով գաթան։ Ներկայացումը նաև մեր հարյուրամյա հարցադրումն է։ Ինչով է վերջանալու այս ամեն ինչը, ինչ է լինելու, վերջը մենք պետք է նորից չարունակենք այսպես թուրու թվանք, թե մենք պետք է գանք մի ընդհանուր եզրահանգման։ Եվ ամենակարևորը, անհնար է նման բաները մոռանալ, անշուշտ, բայց մոռանալ, չմոռանալով անդերձ, մենք, ինչ ասեմ, հոգու մեր զենքը վայր չենք դնելու, հոգու զենք։ Ներկայացումը, որ ուղղված է առաջին հերթին դեռահասներին ու երիտասարդներին, կմնա թատրոնի խաղացանկում։ Դադարել եմ զարմանալուց, երբ որևէ բեմադրություն վստահվում է Վահե Շահբերձյանին, որովհետև ոչ թե գիտե իր գործը, այլ պարզապես իր գործի տերն է, բացարձակ պրոֆեսիոնալ, ով գիտե ներկայացնել ժամանակը, ով գիտե գնահատել դերասանին և հարգել հանդիսատեսին, որովհետև չէի ասի հեշտ գործ էր, բարդ գործ է, որովհետև ավելի ժամանակաշրջան բնորոշող և մեր ցավերը գնահատող դարաշրջան է եկել, որ մենք պարտավոր ենք ոչ թե միայն վերհիշելու, այլ պարզապես ճանաչելու ժամանակները և ժամանակի առեղծվածը, ուծի այդ առեղծվածի լուծումներ, որ վստահել են հենց իրեն։ Ռաչապապինյան, Գարիկ Աբելյան, Մարզպետարանի ժամ։ Նոյեմբերի 24-ին Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի դահլիճում տեղի ունեցավ Ոսկե Աշուն փառատոնի գալահամերգը և մրցանակաբաշխությունը, ներկա էր նաև մարզի ղեկավարը։ Արթուր Նալբանդյանն իր ողջույնի խոսքում շնորհակալություն հայտնեց միջոցառման կազմակերպիչներին և բոլոր աջակիցներին, երիտասարդներին, մաղթելով պայծառ ու լուսավորապագա։ Ավանդական դարձած Ոսկե Աշուն երիտասարդական փառատոնի մասնակիցների թիվը տարեց տարի ավելանում է։ Սա մի հարթակ է, որի միջոցով ասպարեզ են ելնում արվեստի ու մասնավորապես երաժշտ արվեստի բնագավառում իրենց կարողությունները դրսևորել ցանկացող բազմաթիվ կատարողներ։ Միջոցառումը կազմակերպվում է Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Լոռու մարզային կենտրոնի կողմից։ Այս տարի փառատոնի կազմակերպմանն աջակցել էր նաև Լոռու մարզպետարանը, ի դեմս մարզպետ Արթուր Նալբանդյանի։ Փառատոնի լավագույն մասնակիցները պարային խմբերը գալահամերգին հանդես եկան երգերի և պարային կատարումներով, բազմաթիվ հաճելի պահեր պարգևելով հանդիսատեսին։ Առաջին մրցանակի արժանացած երիտասարդներին մրցանակները հանձնեց մարզի ղեկավարը, երկրորդ տեղերը զբաղեցրածներին փողմարզպետ Տիգրան Բադոյանը և երրորդ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Լոռու մարզային կենտրոնի ղեկավար Վահե Դոխոյանը։ Նա փառատոնին աջակցելու համար շնորհակալագիր և հուշանվեր հանձնեց Արթուր Նալբանդյանին։ Սա մեր վերջին տեղեկատվությունն էր, եթերում Լոռու մարզպետարանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետարանի ժամհաղորդումն էր։ Ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։